Ярни кристаллайн амов джур патмаканах пюриц. Եվ անցյալի ռազմական դանդերի խնջամանը դառնալ կան արդյոք թե ոչ եւ ինչ ընթացք այս ամենատեղում ունենում հավասար շուտ։ Շատ շնորհակալ եմ իրոք կարևոր հարցի համար։ Բոլորը արդեն երիտասարդ շուտ 1 տարի ամուսարի հետ կապված խոսում են ամուսարի բնապահպանական էկո վտանգների մասին, դա արդեն ոչ մեկի համար նորություն չի, բայց ամուսարը լուրջ վտանգ է իրենց պարունակում ռազմական տեսանկյունից։ Վտանգ ես կասեի երկու ուղություններով, առաջին ուղությունը։ Ամուսարը բոլոր երևի գիտեն, որ ամուսարի ստորի երկրաչերերը դրանք արփա եւ որոտանգ հետերն են։ Արփա եւ որոտանգ հետերը, որը մենակ որոնք Հայաստանի տարածքից գալի մասը որոքման համար օգտագործում են հերիքի արփան եւ որոտանը, արփա որոտան այդ թունելով 21.6 կիլոմետր երկարությամբ լցում է Սևանի մեջ։ Սևանը բոլորը գիտեն, Հայաստանի թիմեկ ռեսուրսն է, Հայաստանի ցգնեղեն մեծ մասը Սևանից, Հայաստանի Սևանի ջրերն օգտագործան որոքման համար, եւ Սևանը Հայաստանի ոնց որ Սենտրոպեն Ֆրանսիայի համար, ասենք համարը ամբողջ Հայաստանը Հայաստան կամ լողանում է Սևան, Հայաստանի թիմեկ ջրային ռեսուրսը Սևան։ Հիմա այնտեղ ես ասացի, որ բանը, քանի որ արփան եւ որոտանը հանդիսանում են ամուսարի ստորերկրյա ջրերը, իսկ ամուսարը, քանի որ բաց մետաղական համքի, դա նշանակում է, որ այնտեղ այսպես թե այնպես օգտագործվում են ծանր մետաղներ, թունավոր տարբեր թունաքիմիկատներ, տարբեր նյութեր եւ ամենակարևորը ցիանիդը այնտեղ օգտագործվում է։ Ես ասացի, որ Ադրբեջանից ազիվացուժ է Նախիջևանի քինավար հանրապետություն տեղակալ են լորա տիպի օպերացիոն մարտահրավերական հերթային համալիրները, որոնք ունեն երկու տիպի մարտակազմ՝ պետրոֆուգասան եւ մխրճու, այսինքն բալիկայի շեկալներ չեն։ Եթե հանկարծ ամուսարին հարված հասցվեց, իսկ ես կրկնում եմ, ամուսարում մի քանի տոննա տարբեր տիպի քիմիկատներ են օգտագործում, մի խոսք կնում եմ մի քանի տոննայի մասը, մենակ ցիանի դե մի քանի տոննա։ Բնուս պայթուցիկ նյութեր բավական մեծ քանակությամբ ամուսարը, որտեղ ամուսարի աշխատանքի գործածումը նշանակում է, որ օրվա մեջ առնված 5 պայթուն կարող պետք է լինի այնտեղ։ Այսինքն բավական մեծ քանակությամբ պայթուցիկ նյութերի արգացում կա ամուսարում, եւ թունաքիմիկատի բավական մեծ քանակությամբ թունաքիմիկատի միացյալի դի մի քանի տոննա այնտեղ ուզեցնուց ցիանիդ օգտագործել, դա շատ թունավոր նյութ է։ Եթե իմ կողմից վերոնի շատ լորա տիպի օպերացիոն մարտավարական հերթերային համալիրով մխրճող մարտակղիկ, այսինքն պրանկայի շակ առնայչայց, որը ստեղծված է ստորգետնյա թիրախները ոչնչացնելու համար, լորան կարող են ամուսարում, ասենք ամուսային հարվածի դեպքում խորանալ 60-70-80 մետր, իսկ պայթյունը, եթե տեղի ունենում ընդդիրքում, ինչքան խորն է պայթյուն տեղում, քան հզորությունը պայթյունի ավելի ուժեղ է, նույն ասենք մարտական լիցքը երկրի վրա պայքերի ստոր գետնյա երկրի ներսում դա դնալով տարու բաներ են։ Հիմա տեսեք, Ջերմուկի եւ Նախիջևանի քնավար հանրապետության միջեւ ուղի գծով հեռավորությունը մեծ չի, սա պետք է արձանագրենք։ Եթե հանկարծ ես իմ կողմից վերոնշալ լորատ օպերացիոն մարտահրավերական հերթային համալիրով հարված հասցրի մխրճող մարտակղիկով ամուսարին, ամուսար կկիսվի մեջտեղից, մեղմ ասած, այդ ողջ այդ թունավոր քիմիկատները կլցվեն արփան եւ որոտանը, որից բացատրեցին, որ սպանտարյանի, այսինքն նշանակում է, որ սպանտարյանի ջրամբարը, Քեչուտի ջրամբարը, Տոլոսի ջրամբարը, հիմա բոլորը կարող չտրոչիշեն, պլյուս Սևանը, հաստացիք թունավոր է, կախտոտ է, այդ աղ հետը Հայաստանի համար կարող է լինել մահացու, եթե նույնց եմ կրկնում, Հայաստանի թիվ մեկ ռեսուրսը Սևան է, նաև հլ քանի ջրամբար, օգտականի ցգնեղեն են այնտեղ ուծում, հլ նաև քանի ջրամբար ռոռոխման ջների համար են օգտագործում, պլյուս դրա Սևանը, հաստացի դա նշանակում է, որ Հայաստանի լրջագույն հարված կարող է հասցվել։ Այս ամուսարի ռազմական վտանգը կա, եւ սա արկա, եւ սա բացի դրանից ասացի, որ ամուսարում շինարարական աշխատանքները, քանի որ ամուսարը բաց մետաղական հանք են, առնվազն ուրեմն 5 անգամ պետք է պայթեցնող գործողություն իրականացնի։ Սա նշանակում է, որ ամուսարի վրա Լիդիան Արմենիան կեցու զուջոզի տեղակայի մեծ քանակությամբ պայթյուցի դուտեր։ Պատկերացրեք լորայի մարտակղիկը, քանի մխրճող մարտակղիկը 600 կիլոգրամ լորայի, քանի Նախիջևանի քնավար հանրության եւ Ջերմուկի միջեւ, քանի որ հեռավորությունը մեծ չի, նշանակում հերթերը, եթե 200 կիլոմետր են նախատեսած, որպես թրջի, եթե նա ասենք 50 կիլոմետր վրա է թիրախոցում, դեռ 250 կիլոմետրի
վառելիքի պաշարկը հրթիռի մեջ մարտագաղիկին 600 կիլոգրամանոց մարտագաղիկին գումարվում է չվառված հրթիռի վառելիք, թե հրթիռ նախատեսված է 300 կիլոմետր թռչելու համար, բայց դու թիրա խոցում ես 50 կիլոմետրի վրա, նրա մեջ հրթիռի հրթիռային մասը դեռ 250 կիլոմետր թռչելու վառելիք կա, մարտագաղիկ քաշի գումարվում է վառելիքի արկայությունը, մի քանի տոննա վառելիքի մասն է խոսքը գնում. Գումարած ասացի, որ եթե թիրախ, եթե պայթյուր իրականացում է ստորիկ գետնի տակ վաղակամեց խորողության, ինչքան խորը գինը, ինքան ավել պայթյուր հզոր ա լինելու ֆիզիկայի օրենքի համաձայն։ Սնան գումարած ամուսարի վրա տեղակայված պայթյուտիկ նյութերը, որոնք նախատեսված են պայթյուտիկ աշխատանքի իրականացնելու համար, աղետու մասը պատկերաչափ պատկերացրեք, ամուսարը առնվազն երկու մասը կկիսվի, այդ ամբողջ թունաքի մի կատեն լցեցին արկայի որոտանի մեջ, միջև ջրամբարները, քանի ջրամբարներ են լցվում, ես ամեն ինչով էլ ես ջրամբարը չեմ խոսում, միայն ասում եմ սևանի մեջ լցվեց, իսկ որոտան և արփա որոտա սևան այդ թունելով 21.6 մետր երկարությամբ նրանք ուղղում են ուղիղ սևանի մեջ, Հայաստանն էս աղետից հաստատ ուշքի չի գա, եթե հանկարծ թունելը փակեցին, Սևան արդեն կսկսեց համակել։ Լրջագույն վտանգներ կան, որոնք Հայաստանի իշխանությունը պետք է լրջագույնս ուսումնասիրի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։